Նարեկ Մալյանը Facebook-յան գրառման համար բանտում նստածա, իսկ իմ ավտոն այրողի բաց են թողել։ Ոչ մի բան չեն անում, դուք իմ հետ թեմա ունեք Աննա Վարդապետյան, Արգիշտի Քյարամյան, իմ հետ հարց ունեք դուք։ Լավ, ասենք մի հատ հայրենասեր տղա չկա, որ ես հարցին լուծում տա։ Ասենք ես ինչ աթոռի կռիվա։ Դրանց իրար գզում են, ուտում են։ Ենի բերեց, ենի բերեց, ենի բերեց, ենի բերեց, վիտոկ է բոլորն են բերել։ Որ վերջում եք Նիկոլնովա։ Հլվա տեսեք, Նիկոլնովը եկել ինչ ա սարքել։ Երկիրը հանցնում, սա Հայաստանն ա հանցնելու, հլ ուրեք, հլ կինոն, թեշ կինոն, նոր ա սկսվում, նոր։ Բարեցեց Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք News Press AM կայքի հիմնադիր տնօրեն Արիանա Հովսեփյանին, շնորհակալություն Տիկին Հովսեփյան հրավերն ընդունելու համար։ Ձեր անվան հետ վերջին շաբաթների մեծ աղմուկ կա, ձեր մեքենան հրկիզել էին, կա ինքնախոստովանական ցուցմունք, թե ով է այդ արարքն արել, եւ երեք մենք քնչական կոմիտեից տեղեկացանք, որ այս պահին ինքնախոստովանական ցուցմունք տվողը արգելանքից ազատված է, նախաքննությունը շարունակվում է, փորձաքննություն է նշանակված, սպասում ենք եզրակացության։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, շատ հակիրճ պատմեմ, հա։ Գիտեք, ես երբեք այս տեսակ հանրային չէի սարքի, որովհետև ինձ մտերիմ ընտանիք ա եղել, բայց քանի որ տվյալ հանցագործը Մարտին Կոչեցյալը, ով մոլի աջակիցն է Քոչարյանի, եղել ա, հիմա էլ կա, ինչ ես չգիտեմ, ինքը առաջինը գրեց հպարտորեն Facebook-յան էջում, որ ես եմ արել, անձնական խնդիր եմ ունեցել, լավ եմ արել, այս կոմ մենքում ապշած էինք, որ ինքը նման ստորբանի ա գնում։ Նախ ուզում եմ ասել, որ այդ վաղ կոտ ճղճիմը, որ իրեն տղա է հրճակել, նախ ինքը այդքան չկա, որ իմ հետ անձնական հարց ունենա, ինքը այն տղամարդն ա եղել, որ ասենք ես իրեն նստացրել եմ հենց իր ընտանիքի մեջ, և խորհուրդներ, խրատներ եմ տվել, որ ընտանիքը ամուսնալուծության շեմին էին իրեն գտնվում, որ մեջտեղ երեխաներ կա, բան կա, մի արեք էլի, ընտանիք քանդելը շատ հեշտ է էլի, կառուցելն է շատ դժվար։ Տղամարդ ես, ամեն ինչ արա, կնոջդ սիրտը շահի, ունես հրաշք բալիկներ, հրաշք կին, արտակարգ մայր, որ ասենք կողքից նայում ես, Երանի ես տալիս, բայց հիմա համացանցում նամանավանդ Քոչարյանի նախկին և ներկա ամբարո աջակիցները, ինչ որ Մարտինի երեխային նկարներն են այսօր ենք տեսել, տարածում իմ նկարն են դրել, իբրև թե ես եմ քանդել այդ ընտանիքը, դուք պատկերացնում եք, դուք նոր ձեր աչքով տեսակ, ինչպիսի շատ լավ հարաբերություն եմ ունեմ ես իր կնոջ հետ, անուն ամեն անգամ ես չեմ ուզում շեշտել, պարզապես ես կարող եմ ասել, որ ամոց ես, Քոչարյանի ամբարո աջակիցներ։ Գիտեք ոնց, այստեղ հարցը ինչու՞ն է կայանում, որ դուք այնքան ճղճիմ եք, հիմա այստեղ արդեն հարց է առաջանում Քոչարյանին, որ ես քննադատել եմ, միգուցե իրենք իմանալով, որ ես ուզում եմ իրենց ընտանիքը չքանդվի, ես ամեն ինչ արել եմ, որ չքանդվի, հա, ամեն ինչ աջակցել եմ, խոսել եմ, խրատներ տալ, միգուցե այն պահից, որ իմացել եմ, որ Մարտինը գաղտնի կնոջ մեքենան տարել, դրել էր Լոմբարդ, իսկ եթե իմ տեղը մեկ այլ ուրիշ մարդ լիներ Լոմբարդ դնելու համար, շատ մարդիկ օրենքի առաջ կկանգնեին, երևի որ դա մենք անձայն առանց ոստիկանություն հաղորդում տալու են, մեր ճիշտը պահելով, թե ինչ ենք խոսել, ոնց եմ ես այդ մեքենան հանել, բերել, տվել իր կնոջը, ու ինքը նորից մնաց առանց մեքենա, որ չի կարողանում այս կոմ, այն կոմ, դրանից ինքը վատ տարավ, և երևի թե իրեն խրատ տվեցին, որ մենք հո կողքը կանգնենք, հենց Քոչարյանականները։ Լավ, Քոչարյանականների հետ արա, արա, ես կլինի, ես կարող եմ, չէ՞ դա մտածել,
Ես, չէ, հարց եմ տալիս Հրանտ ջան, ես իրավունք ունեմ, չեմ մտածեմ, որ ամբողջ համացանցը Մարտինի աջակիցները առանց ամաչելու անչափահաս երեխաների նկարներն են տեղադրում, ինձ վարկաբեկում, կնոջը վարկաբեկում ու տարածում, ինչի Սերժ Սարգսյանի թիմը չի անում։ Ես կարող եմ չեմ մտածել, որ իմ մեքենան արդեն այրել է իրենց իմացությամբ, ոխ են անում, Մարտինը պատժվելու է և Մարտինին կոչ եմ անում, Մարտին ջան, որ դու մարդկանց ներկայացնում ես, դու լավ տղա ես, կնոջը տանվան հետ ես խաղում, ամոթք ես, հիմա ես էստեղից ասում եմ, Մեգին ով ա, Մեգի Մատենադարանի աշխատող, 25-26 տարեկան լակոտ, ով քանդեց Գայանեի ընտանիքը, ով ա, հենց այս ամենից հետո Գայանեին SMS-ներ ագրում, ես մեղավոր չեմ, որ քո ընտանիքը քանդել եմ, Մեգի քո հայրը գիտի, որ դու ընտանիք ես քանդել, Մարտին չես ամաչում, ես ինչ խաղերի մեջ ես, էլ ինքը մարդկանց գցելով, փողեր վերցնելով, դա իր կյանքն է, ինձ չի հետաքրքրում, բայց 25-26 տարեկան աղջիկների հետ կապում, դու իմ կյանքն ես, դու իմ արևն ես, ու նման կնոջը ստորացնում, մարդկանց մոտ նստում, կնոջ անվան հետ է խաղում, իբր կինը սամբարոյականը դրա համար են բաժանվում։ Փորձենք այդուհանդերձ անձնական դաշտ չմտնել, Տիկին Հովսեփյան, այդուհանդերձ իրավապահ համակարգի, ներեցեք Հրան ջան, սա Մարտինն է իր անձնական կյանքը հանրությանը բանարել ի ցույց տվել, իսկ իրավապահ համակարգի դերակատարությունը հիմա ես ասեմ, Գայանեն քանի անգամ դու կարող եք զանգահարել, ընտեղ իմանալ, Գայանեն քանի անգամ ոստիկանությունա դիմել, ոստիկաններ են եկել, Մարտինի ընկերներից է ընտեղ եղել, ներկայացել է որպես ոստիկան, Գայանեն և երեխաներն են պատմել, որ արձանագրություն մի կազմեք, Մարտինի իմ ընկերն է, մենք շատ բաներ է ի հայտ գալիս, ոստիկանները ոչինչ չեն արել, դրա համար հասել այն աստիճանի, որ երեխաների մոտ դանակ քաշել Գայանեի վրա, փախել է տնից, շատ տհաճ պատմություն անկեղծ եմ ասում, որ իրականում ես չէի ուզենա դա լինի, ոստիկանները ոչինչ չանելով հասցրեցին այս իրավիճակին, որ անգամ մեքենայի հետևից է անկել գնացել և Մարտինը հպարտորեն, երբ որ ես իրա հետ խոսում եմ, ասում եմ, Մարտին ջան, հլ տես ինչ ընտանիք ունես, սխալն էլ մի արա, հիմա եղել է, անցել է, միավորվեք, ես արեք, ասում եմ, ոչ, իմ բաժանումը պիտի բան լինի, հանրային պետք ա լինի, ես էդտեղ խնդալով ասեցի, Մարտին ջան, դու ոչ աշխատում ես, ոչ քեզանից ինչ-որ բան ես ներկայացնում, դու վսիվոլիշ Քոչարյանի աջակից ես, ով ես դու, որ հանրային ինչ-որ ինձանով ուզում ա փիարվի, թող հիմա գլուխը կախ, մանգա, որ ինչպիսի կին երեխաներ ա կորցնում ու դրա համար էլ հիմա ինքը չի պայքարում, էլի չի պայքարում, այս ամենից հետո չի պայքարում, ինքը իմ վնասը այո պետք ա հատուցի, ինքը կալանքի պետք ա գնա, և ես այստեղ ուզում եմ մի հարց բարձրաձայնել, պարոն Քյարամյան և գլխավոր դատախազ Աննա Վարդապետյան, գիտեք հետաքրքրությունը ինչու նա կայանում, երևի դուք եք նկատել, որ իրավապահ համակարգի նկատմամբ ես միշտ եղել եմ հարգալից, ոչ մի թթու խոսք չեմ ասել, պարոն Քյարամյան, ձեր քնչական կոմիտե եք ասում, քնչականում եք ասում ինչ, բացեք տեսեք քանի գործան դրված, ձեր Երևան քաղաքի քնչականի պետ տեղակալ, ինչի են անգործության մատնում այդ ամեն ինչը, մեկը ես քանի հաղորդում կատված, ոչ մի բան, մեքենաս եկել հրկիզել եմ, պարոն Քյարամյան, ամենայն հարգանքով եմ խոսում, որովհետև ես գիտեմ դուք սկզբունքային մարդ եք, լավ ասենք դուք կալանքի չեք տարել, ինչքան ուզում է ինքնախոստովանական ցուցմունք լինի, դուք ուզում եք Նիկոլի աչքը մտնել, իսկ Աննա Վարդապետյանը որպես Աննա Հակոբյանին ուղեկցող, որպես բարրաբան խփող, Աննա Վարդապետյանն էլ ուզում է Աննա Հակոբյանի աչքը մտնի, այո, սա նաև քաղաքական է, սա նաև քաղաքական է, որովհետև ես լինելով ամենասուր քննադատը այս իշխանության հասցեին, այդ սա առաջին դեպքը չի, ձեր դեմ մի քանի այսպես ասած, այո, Աննա Վարդապետյան, Արգիշտի Քյարամյան իմ տուն մտան, իհարկե ոչինչ չէին տարել, դա նախազգուշացում էր, ինչեր ես վախեցող աղջիկ եմ, մատ ինձ նայեք,
աշխարհում մտած մեկը չի ծնվել։ Ձեր անգործությամբ, ձեր քնիշներ, չգիտեմ, դատախազներ, գործը ինչի բացահայտված չի։ Դրանից առաջ մեկ հատ էլ գործ կա։ Մեքենաս քանի անգամ վնասեցին, ոչ մի բան չեն անում։ Դուք իմ հետ թեմա ունեք Աննա Վարդապետյան, Արգիշտի Քյարամյան։ Իմ հետ հարց ունեք դուք։ Մարտին Ամիրխանյանը չկալանավորվեց։ Այդ տեսակ գիտեք ոնց, միամիտ աղջիկ չեմ, եթե ես հարգանք ունեմ համակարգի նկատմամբ, ոչ մի թթու խոսք չեմ ասել։ Գիտեք ինչ կան պաշտոնյաներ ինչեր են անում, ինչեր են ստեղծում։ Իսկ միգուցե ձեր պաշտոնյաներից շատերին մերժել եմ իմ հետ սիրային կապ մտնելու համար, մերժված են եղել, դրա համար ոխ են հանում։ Դուք հասկանում եք, ես բերանս չբացեմ, ես պարզապես ժամանակ եմ տալիս, մեքենայիս եզրակացությունն է կա, վնասը ինչքան է։ Մարտին Ամիրխանյանը չկալանավորվեց, Աննա Վարդապետյան, դուք կոկորդիլոս շատ եք, չես սիրում, ես կոկորդիլոս չեմ սիրում, ես ավելի բարձր ճաշակի տեր տղամարդկանց եմ սիրում, շատ չակերտներ կբացահայտվի, անգամ արդեն շշուկներ են պատտվում, որ դատախազությունը թույլ չի տալիս, ինչու՞, Աննա Վարդապետյան, Աննա Հակոբյանին աչքն եք մտնում, այս հարցին լուծում տակ մինչ վերջ ես գնալու եմ։ Իդեպ հատկանշական է, որ ուրիշ դեպքերում, հա, ունեինք բազմաթիվ կանանց իրավապաշտպան կազմակերպություններ եւ այլն, որոնք լայն արձագանք էին տալիս, հայտարարություններով էին հանդես գալիս, այս դեպքի հետ կապված կարծես թե լուրը այս շրջանակը եւ ավելին սոցցանցերում ենք տեսնում ենք, որ ձեր մեքենայի հրկիզման դեպքի հետ կապված էլի շարունակվում է արշավ ձեր դեմ մեկնաբանություններ եւ այլն, իրեն էլ պիտի այրեին եւ այլն, անձնական սպառնալիքներ են հնչում։ Այս ամենի վերաբերյալ ինչու չկա հասարակական սեկտորի արձագանքը։ Հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն տեսեք, Արիանա Հովսեփյան կերպարը, ի դեպ պասպորտով արմենուհի եմ ես, կերպարը անհասկանալի է բոլորին, անհասկանալի, ես հասկանում եմ մարդկանց նախանձը, չարությունը, 6 տարի ինձ ոչ ոք չկարողացան կոտրել, իմ անվան շուրջ, մայրական իրավունքների զրկել, երեխաներից ցույց տամ հարգելիներս, դուք այդ հաճույքը չեք ապրի, ասենք անձնական տիրույթ, ես հետաքրքիր եմ բոլորին, Երևանի կենտրոնում ապրում եմ, Մոսկվա, ամեն ինչ ունեմ, լավ մեքենան վարում եմ, դուխս տեղը, բայց ոչ Նիկոլի, հետաքրքիր եմ, ինձ փողոցներում չեն տեսնում, Հրանտ ջան, կլուբներում քարշ գալուց չեն տեսնում, եւի վերջո, դուք մի հատ տեսեք, ինչքան ուզում է արշավ լինի իմ դեմ, ես այդ ճկլասի մակարդակին ես պետքա իշնեմ, ես իրանց տերերի վզից եմ բռնում եւ թափահարում։ Իհարկե, նաև չմոռանամ, ես իմ շնորհակալությունը ասեմ բոլոր լրատվամիջոցներին, անգամ Քոչարյանի լրատվամիջոցներին, որ ակտիվ լուսաբանել էին, բայց զգուշացրեք ձեր ամբարո աջակիցներին, խելոք պահեք իրենց։ Ես Լևոն Քոչարյան, Ռոբերտ Քոչարյան, ես զգուշացրել եմ, ձեր աջակիցները իմ կալիբրին չեն, իրանք, նրանք այդքան չկան, որ ես հավասարվեմ, ձեր հետ ես գործ ունեմ, եւ ի վերջո ես պրիվետ Ռոբ չեմ ասելու, որ Սոնա Աղեկյան, Զարուհի Փոստանջյան տանեն Նիկոլի Թևանյանով ինձ ավականի ընտրեն, ներեցեք, ես անկախ եմ, ես լրատվամիջոցի ղեկավար եմ, ես բլոգեր չեմ, ես իմ հայրենիքի համար պայքար տվող կին եմ, որևիցե շատ եմ փորձել մտնել իմ անձնական տիրույթ, որտեղ հետաքրքիր եմ, բոլորը չգիտես կանայք նամանավանդ, ասենք նախանձով լցված, չարությամբ լցված, ես սիրում եմ ձեզ, որտեղ ես հետաքրքիր եմ, իհարկե ես հետաքրքիր եմ, եթե հետաքրքիր չլինեի, այս տեսակ արշավ չէր լինի իմ դեմ, բայց հավատացեք, ես թքած ունեմ, թքած ունեմ այն մասայի կարծիքների վրա, ովքեր թքած ունեն հայրենիքի վրա, դուք կարծում եք ես սոցիալական ցանցերի կարծիքով ապրող մարդ եմ,
Ես թքած ունեմ հասարակության կարծիքի վրա։ Մի հասարակություն, եթե հայրենիքի համար կռիվ չի տալիս։ Մի հասարակություն Արցախ են հանձնում լուր յոնջային ուտում բեկանչում։ Եվ դու կարծում ես, որ իմ նման աղջիկը պետք է ընկճվի հասարակության կարծիքից։ Ով են նրանք, որ ես հասարակության կարծիքով ապրեմ, ես իմ կյանքը։ Տեսեք, մեզ անընդհատ շեղում են տարբեր օրակարգերով, հիմա էլ լայն քննարկման առարկա է դարձել, թե ի վերջո ով բերեց Նիկոլ Փաշինյանին։ Այնինչ մենք մի շարք վտանգներ ունենք երկրին սպառնացող, որ այս պահին դուծումներ է անհրաժեշտ ու այս հարցը պետք էր քննարկել։ Իրականում ձեր գնահատմամբ ով բերեց Նիկոլ Փաշինյանին եւ այս իրականությունը։ Գիտեք ոնց, 18 թվականից, երբ որ Նիկոլը քայլելով գալիս էր, հա, գալիս էր, Հրանտ ջան, ես Մոսկվայում եմ, ես թռել եկել եմ Հայաստան, ես գոռում, գժում, լաց էի լինում, ասում եմ մի հավատացեք, Նիկոլն եկել է հայրենիքը ծախելու, բոլոր նկարներս քաշում, երևի հիշում եք ինչ արշավ էր, հայոյանքներ, ես կոմենքում, բայց հիմա այդ մասայի երեխաներն ուր են, երաբլուր, ուր են, տեսեք, այս արշավը, այդ որ հիմա սկսվել է Սերժ Սարգսյանի դեմ, ես Սերժ Սարգսյանի աջակիցը չեմ, Աստծո սրտի, ես անկախ մարդ եմ, բայց երբ որ դու նայում ես չորս բոլորը, Քոչարյանական թևից բռնած, Թևանյան Անդոյի թևից բռնած, Դաշնակցությունից բռնած, ցավը տանեմ, մի հատ արշավ է սկսվել Սերժ Սարգսյանի դեմ, դա ինձ արդեն մտածելու տեղիք է տալիս, արա ո՞վ եք դուք, դուք ինչի եք հպարտանում, Արմեն Աշոցյան, Եկեք, հա, ասեմ, ես պատմեմ ու գանք այն հանգմանը, ով բերեց Նիկոլ Փաշինյանին, Արմեն Աշոցյան, բանտում նստած, Նարեկ Մալյանը Facebook-յան գրառման համար բանտում նստած է, իսկ իմ ավտոն այրողի բաց են թողել, դուք տեսել եք որևից է դաշնակցություն, Քոչարյանի թիմից, պայքարեն իրենց համար, տեսել եք, անկեղ, ես չեմ տեսել, բայց ամբողջ ՀՀԿ-ի թիմը պայքարել է բոլորի համար։ Աշոցյանի դատերին գալիս են Հայաստան դաշինքի պատգամավորներ։ Պատգամավորներ, այնտեղ եկել են մի քանի անգամ, աջակիցներ, որ այդ տեսակ պայքար անեն, հա ձևական ես տեսել եմ, եկել են, հետո ինչ, ինչ են արել, Լիովիկիս բանտ ուղարկեցին, պատգամավոր պաշտոնով դուրս եկավ, այն ինչ, երբ որ Հայաստան դաշինքը ասում էր մանդատ տվեք մեկ շաբաթ տևելու, մեկ շաբաթ Նիկոլին հերացնելու ենք, բայց նստած Նիկոլի հետ ջանջիկյար են անում, եւ արդեն այստեղ ինձ հետաքրքիր է, ինչի է այս տեսակ արշավ Սերժ Սարգսյանի դեմ, ինչու, եկեք մի հատ հասկանանք, ինչից են վախենում, ինչից, եւ որ ասում են Սերժը բերեց Նիկոլին, բոլորը դուրս էին եկել, Սերժը էին մերժում, Սերժը զենքը պահեր ամբողջ ժողովրդի վրա, կրակել, ասել չէ, ես պիտի պաշտոնին նստեմ, ինչ է վերջ։ Մի մասն էլ այսօրվա անդիմադիրներն են, ովքեր շատ բարձր են հիմա Նիկոլի Փաշինյանի դեմ պայքարում։ Միանշանակ, հիմա տեսեք, ուր է մեր անդիմությունը, ուր է, ես ինչ են անում, անդիմությունը դրած իրար գզում է, իրար ուտում են, ասենք ես ինչ արշավ եք սկսել, չեք ամաչում, ասենք հունիս հուլիս, դուք ձայնը կլսեք, լավ, բայն ժամանակ ինչ է լինելու, նստելու են աթոռի վրա կամ աթոռ իրար տակից քաշեն, ով պաշտոնի լինելու, գիտեք ոնց, հող պետք է լինի, որ դուք ձեր աթոռը դնեք։ Հիմա շատ ակտիվ որոշ քաղաքական ուժեր նաև արտահերտ ընտրությունների են պատրաստվա։ Բա իհարկե պատրաստվեն, բայց ինչ պիտի անեն, ի՞նչ պիտի անեն, ի՞նչ եք կարծում, բայց հիմա նորից պետք է ամրապնդել Նիկոլի աթոռը, մինչև Նիկոլը իր սև գործը անի Հրանտ ջան, ի՞նչ եք կարծում, Նիկոլին ով լեգիտիմացրեց, Հայաստան դաշինքը, որ բազմաթիվ անգամ մեկ այստեղ, հիմա ինձ կասեմ, վա, ինքը Սերժ Սարգսյանի աջակիցն է, ախր այդպես չի, ես ճիշտ եմ ասում, ինչքան Սերժ Սարգսյանը կոչ էր անում, որ ընտրությունների մի գնացեք, մի գնացեք, դուք լեգիտիմացնում եք իրեն, լեգիտիմացրեցին, ասեք, լեգիտիմացրեց Հայաստան դաշինքը, Հայաստան դաշինքի
մեծամասնությունը նաեւ պատգամավորների ինչ է անում։ Բոլորը գնացել են քիթ, բան վիրահատել են, հակնվել են, պշնված նստած։ Որ հարցը պատասխանեմ։ Լավ, էլի լուրջ եք ասում, դուք ձեր հարցը տալուց չեք ամաչում։ Լուրջ եք ասում, Հրանտ ջան։ Պարգևավճար ես եմ ստանում։ Եթե որ ծեծվում են, ինչ են անում։ Նիկոլին պարոն Փաշինյանին, պարոն Փաշինյանին ով են դիմում։ Ասում են հանրային լայն աջակցություն չունենք։ Հանրային լայն աջակցություն չունենք, մենք էլ ասում ենք ընտրության մի գնացեք։ Ընտրության մի գնացեք, ինչի գնացիք ընտրության։ Մեկը ես հիմա ընտրություն լինի, ես երբեք չեմ կանգնի իրենց կողքը։ Ինչի պիտի կանգնեմ։ Նիկոլին որ լեգիտիմացրեցին։ Հանրությանը վանում են, հանրությունը վատ արձագանք ունի, օրինակ Քոչարյանի նկատմամբ։ Ինչի՞ իր տղային բերեց Սարգիս պատգամավոր։ Ինչի՞։ Ավելի է հիասթափեցնում, ավելի է Նիկոլի աթոռը ամրապնդում։ Լյովիկը ինչ արել այս ազգի համար, կասեք, խնդրում եմ։ Ինչ է արել, սպորտ զալից դուրս չի եկել, որ իրեն տվեցին պատգամավորի կոչում։ Հարցեր կա, գիտեք, հիմա կասեն, ահա, ուղղորդված Քոչարյանի դեմ է խոսում։ Ոչ, այո, թեկուս խոսում եմ, ինչու։ Ինչու ես մի անգամ չեմ տեսել Սերժ Սարգսյանի թիմը կամ իրենց ֆեյքերը ինձ վարկաբեկել։ Ինչի՞։ Ասենք ինչ դուրս է գալիս Քոչարյանի թիմից։ Եվ հիմա նայեք, տեսեք իրանց աջակիցներն ովքեր են։ Մարմնը վաճառներ, հոգեկան հիվանդներ։ Եթե թասի ունենա Ռոբերտ Քոչարյան, Քոչարյան Լիովիկը դեպուտատ դարձած, կարգի կհրավիրի բոլորին։ Իսկ ես ասել եմ, ինչքան իրենց աջակիցները վատ պահեն, ես այնքան պրիվետ Ռոբու, պրիվետ Լիովիկ կասեմ։ Բայց պաշտոն չեմ ուզում։ Սոցցանցերում մեկնաբանություններում կարդում էի, մի զանգվածն էլ վստահ էր, որ ձեր դեմ իրականացվող այս վերջին դեպքերը նաև ուղիղ կապ ունեն Աննա Հակոբյանի հետ, և սլակներ էին ուղում, որ հաստատ իրենց մատնել է խառը։ Ինչ կասեք այս մասին։ Իրականում ինչպես է ստացվում, որ ընդդիմությունն ու իշխանությունը ձեր դեմ արշավի հարցում, այսպես ասած, համակարծիք են։ Ահա, դե հիմա տեսեք, եւ դիմություն, եւ ընդդիմություն։ Չեն հասկանում այսքան տարիների ընթացքում, էլի եմ կրկնում, ով եմ ես։ Բոլորի համար հետաքրքիր է, ով եմ թիկունքին կանգնած։ Ես եմ, հարգելիներս։ Ես ուժեղ կին եմ, ես չպարտվող կին եմ, ես իմ ճիշտը առաջ տարող եմ։ Այո, ես կարդացել եմ այդ կոմենտները, դրա համար ես Աննա Վարդապետյանին այս սլակները ուղում եմ իրեն։ Դուք կատարում եք Աննա Հակոբյանի հրահանգը, որ չեք ձերբակալում, կալանքի չեք տանում։ Աննա Վարդապետյան, արդեն իսկ ես քիչ առաջ էլ ասեցի, այո, շշուկներ են պատտվում, որ անձամբ ինքը թույլ չի տվել, ուզում է սիրաշահ, այդ ոնց են ասում հայերեն, ոնց է, աչքը մտնի Աննա Հակոբյանի։ Ձեզ լավ է կզգում, լավ զգալը կտեսնենք որն է։ Իմ բացահայտումներով, դատախազության դիմաց, մարդիկ կանգնեն և շատ բաներ կպահանջեն։ Եվ նաև ես հավելեմ, որ տիկին Վարդապետյան, եթե սկսեմ իմ բացահայտումների շարքը, շատ հաճելի անակնկալներ կլինեն։ Եվ աշխատեք դատախազությունը չկազմակերպել, այդքան բան։ Այնքան աղմկոտ բացահայտումներ եղան այս վերջին 5 տարիների ընթացքում, սակայն հանրությունը կարծես թե լոյալ է, հա, այս ամենի նկատմամբ։ Այսօր արդեն հերթահասել է հայոց պատմությունը, սարքենք Հայաստանի պատմություն, սահմանադրությունը ընդհանրապես փոխենք, անկախության հռչակագիրն է, այսպես ասած, թիրախում եկեղեցին, էլ ինչ պիտի լինի, որ հանրությունը, այսպես ասած, մի փոքր ավելի սթափ դառնա։ Գիտեք ոնց, արդեն ես մի բան կարող եմ ասել, տեսեք, եկեղեցուն հայոյում են, եթե մի կին կանայք մեծամասնություն հայոյանք են սիրում լսել ու կոմենտներ են գրում, սարսափելի է, անկեղծ եմ ասում, եթե մի ազգ, որը դարձել է ցեղ, ազգը դարձրեցին ժողովուրդ, ժողովուրդը դարձրեցին ցեղ, եթե մի ցեղ
հրճվում է, երբ որ եկեղեցի են հայոյում, ինչ եք ուզում, իրենց փոքր երեխաներին դպրոցներում պղծում են սեռական դասեր տալով, ես իմ մեջին գրել եմ, դուք ըստ տա չար լուրերի դուք լսել եք, որ Ստամբուլյան կոնվենցիան արդեն գաղտնի ստորագրվել է, եւ ըստ չար լուրերի լագերներ են բացում, որ այդ սեռական դասընթացները, որ 4-րդ դասարանից անց են կացնում երեխաների հետ, ասենք ծնողը չի համաձայնվում կամ երեխան չի ցանկանում դա լսել, երեխաներին խլելու են իրենց ծնողների ձեռքից, տանեն դեպի լագեր։ Դուք տեղյակ եք։ Ամենայն դեպքում ես այդպես եմ լսել, չգիտեմ թող ասեն դա իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Բաներ կա, իսկ այս հասարակությունը, մեր ներկայիս հասարակության մեծ մասը, որովհետև մենք ունենք շատ հայրենասեր մարդիկ, պայքարող մարդիկ, լայն մեծ զանգվածը թքած ունի, երևի իրենց մեջ առաջացել է թուրքի գենը, անկեղծ եմ ասում, ցավոտ է, բայց իրականություն է։ Ասենք դեր առջևում շատ-շատ վատ բաներ է լինելու, որ ես պատահական չի իմ ամեն մի գրառումը, որ ես գրում եմ, դրա համար դա ձեռք չի տալիս այս իշխանությանը, իրենք հաճույք են ստանում, որ իմ մեքենան վառել են, իդեպ ձեզ ասեմ, որ ես ունեմ այն տեսակ ընկերներ, որ վարկյան իսկ իմ մեքենայի հարցը լուծվել է, դուք այդ հաճույքը երբեք չեք ստանա ու ինձ կոտրված երբեք չեք տեսնի, հիշելու եմ ծիծաղը։ Ինչ ասես Հրանտ ջան այս հասարակությանը, եթե ամբողջ հասարակությունը առաջնորդ չունի, առաջնորդ որ դուք նշեցիք, հա, անդիմության պահվածքը եւ այլն եւ այլն, ում հետևից գնա։ Լավ, այս տեսակ մի բան ասեմ, էլի մենք ամբողջ աշխարհով մեկ 11 գրեթե միլիոն հայություն ենք։ Լավ, ասենք այս ազգի մեջ մի հատ տղա չկա։ Don people, խոսում ասում է, գալիս եմ, փրկեմ։ Ընդեղից մարդը մեկն է քֆուրով խոսում, գալիս եմ, փրկեմ, լուրջ եք ասում, ձեռ եք առնում։ Լավ, ասենք մի հատ հայրենասեր տղա չկա, որ այս հարցին լուծում տա։ Ասենք ես ինչ աթոռի կռիվա, ես ինչ է, ասենք են կոմն ասում է, ես պիտի լինեմ իշխանության, են կոմն ասում է, ես պիտի լինեմ, լուրջ եք ասում, տղաներ, լուրջ եք ասում, էլ ուրիշ տղա չկար, մենք ունենք լիքը միլիարդատերեր, լիքը, բայց ամեն մեկը վախենում է իր հարստության համար, իր երեխու համար, այդպես ինչի չեմ վախենում, ցավը տանեմ, ինչ ասես, քանի անգամ վնաս, ինչ ասես արեցին, ես ինչի չեմ վախենում, ես ինչի չեմ կոտրվում, ինչի չեմ փիսիկանում, վայ, այս անգամ էլ ավտոս վառեցին, թքած ունենա, ոչ, արա, ուզում եք տունս վառեք, ես ձեր մաման լացացնելու եմ, չկա տենց հասկացողություն, դուք ճկլ ասեք ու իմ հայրենիքը ձեզանից թանկա, դուք սատկեք, իմ հայրենիքում բարոյական կերպարներ կծնվեն։ Հրանտ ջան, ես ինչու չեմ վախենում, բայց մարդիկ վախենում դողում են իրենց միլիոնների համար, որտեղ նրանք թքած ունեն մեր երկրի վրա, նրանք ամբողջ աշխարհով այնքան տներ ունեն, ես ունենեմ, ու իրանք թքած ունեն Հայաստանի վրա, բայց թունելի վերջում լույս չեն տեսնում մարդիկ, մեղադրելու էլ չի, ըստ էության 5 տարի անցավ, մարդիկ դուրս եկան փողոց, պայքարեցին ու ոչ մի բան։ Հրանտ ջան, հենց հիմա ես դուրս գամ, նայեք տեսեք, ես դուրս գամ, գիտեք, ես անկախ մարդ եմ, բայց ես յուրաքանչյուր թևի վրա իմ տեսակետներն ունեմ եւ իմ գնահատականներն եմ տալիս, դա չի նշանակում, որ ես Սերժ Սարգսյանի կողմնակից եմ, Քոչարյանի կողմնակից եմ, ես ունեմ իմ տեսակետները, ես իմ գնահատականն եմ տալիս այն ինչ որ համացանցում եւ լուրերում ես տեսնում եմ, դրա իրավունք ունեմ, չէ՞ ես, այո, նայեք, հիմա ես քո հետ գրազ գամ, դուրս գամ փողոց, կանանց, ես այդ դուխով տղամարդ չեմ տեսնում, որ ինչ որ գա, չկա, կանայք են հիմա ավելի ուժեղ, կանանց ես հավաքեմ, բայց բոլոր թևերից սկսեմ վարկաբեկել, բոլոր թևերից վարկաբեկել, ոյ, Սերժի մարդն այն մեկը կգրի, Քոչարյանի մարդն այն մեկը կգրի, Ֆեյսբեյի սիրուհիա, Պուտինի մարդն է, Զատուլինի սիրուհին է, իդեպ այդ ամենը շրջանառվում է,
Կայֆա չէ, որ հանելուկ եմ, երբեք ոչինչ չեք իմանա։ Ստացվում է, որ ավելի արդյունավետ ընդդիմությունը այս տարիներին պայքարեց միմյանց դեմ, քան Նիկոլ Փաշինյանին։ Այո, այո, ընդդիմությունը պայքարում է ընդդիմության դեմ, ոչ Նիկոլի դեմ։ Եվ շնորհակալություն Նիկոլին, որ վերջ-վերջո հայազգի դեմքը բացեց։ Ի շնորհիվ Նիկոլին մենք իմացանք ով ենք մենք։ Ով ենք մենք։ Գիտես, վիրավորականը նայա, որ հազարավոր մատխաշ երեխաներ պարկած են Գերաբլուրում, Հրանտ ջան, ասենք ոչ մի ծնող կռիվ չտվեց։ Քառորդյա պատերազմը, երբ որ Սերժ Սարգսյանը կանգնացրեց, ինչքան 70-80 զոհ ունեինք, չէ՞։ Հիշում եք, չէ՞, մարդիկ դագաղի մեջ դրած իրանց զինվորներին կառավարության դեմը կռիվ էին տալիս։ Լավ, այդ 10 միլիոնը լույս տվեց, գնում են Նիկոլի ոտերն են պաչում, ձեռքերն են պաչում, վայ, ցավը տանեմ, Նիկոլ ջան, լավ, դու չմեռար, քո Աշոտիկը չմեռավ, դու ոչինչ մոր, որ մեր երեխեքը մեռան։ Աշխարում նման բան չի եղել, չկա։ Դուք տեսել եք այդքան հազարավոր զոհեր, 5000։ Ես միշտ ասել եմ 10000-ն անցնում է։ Գերիների թիվը դուք գիտեք, անհետ կորածների թիվը դուք գիտեք ինչքանը։ Ո՞ր են ծնողները։ Եթե մի ծնող, գերու ծնող, անհետ կորածի ծնող կանգնի ասի, իմանանք իմ երեխեն բանը խոպանա գնացել։ Նիկոլ, ցավը տանեմ, ինչ անում ես, լավ ես անում։ Դե ցանկացի կողքին էլ կան ծնողներ, որոնք Երաբլուրում ցույց չեն տալիս, որ Նիկոլ Փաշյանը 30 հոգի, որը մինչև հիմա այդ ծնողները պայքարում են իմ խոնարհումն էլ իրենց։ 30 հոգի։ Անցել է 3 տարի։ Ուրեն։ Ուրեն։ Ամեն ամիս Նիկոլաս փողա տալիս։ Փողա տալիս։ Երբ մանդատավոր ընդդիմությունը Մարդասպանը գնում է իր որսի տունը, չորեք թաթեմ վազում գրկում։ Ասենք, ես ի՞նչ ա նշանակում։ Լավ, ես ի՞նչ ա։ Ես ո՞վ եք դուք։ Ճիշտ է պահանջել այս ծնողներից ինչ-որ քայլեր անել, երբ մանդատավոր ընդդիմությունից մենք չենք տեսնում գործուն քայլեր, այսպես ասած, օր առաջ այս գահավիժումը կասեցնելու համար։ Դուք տեսել եք այսքան ժամանակ, պատերազմից անցել է 3 տարի, նաև այս վերջի իրադարձությունները, որոնք կատարվեցին, դուք տեսել եք որևիցե մի ընդդիմադիր հուշ երեկո կազմակերպի զովաստղաների համար, ծնողներին հրավիրեն, խոսեն, սփոփեն, դուք տեսել եք նման բան։ Ելի չեք սպասում այս ընդդիմությունից։ Ինչ-որ մի հուշ երեկո կազմակերպեն, 5-10 միլիոն չունեք, հը՞, չունեք, մի լավ բան արեք, որ ձեզ հարգեն։ Սխալ եմ ասում։ Իշխանությունը վատն է, ընդդիմությունը վատն է, բա ամեն դեպքում հիմա տեսեք, ասենք, ինչքան աղմուկ հանեցի, հեն Աննան կանչեց դաչա, ծնողներին ջանջիգյար պլաստմասի ամաններով տորթը տվեց, կերան, գնացին։ Բայց ընդդիմություն, դուք չեք կարողանում մի ցիվիլ հուշ երեկո կազմակերպեք, այդ մեր, ինչպես Աննա Հակոբյանն էր ասում, հանուն ոչինչի զոհված տղաների պատվին չեք կարողանում, խրտեղ չեն թողել, ոչինչ չեն անում։ Էլ ինչ պահանջես, ես դրած իրար գզում են, ուտում են, ենի բերեց, ենի բերեց, ենի բերեց, ենի բերեց, վիտոք է բոլորն են բերել։ Ինչի մեկը քոր Լևոնի մասին չի խոսում, ինչի։ Լևոն Զուրաբյանն ասաց, որ Լևոն Տեր-Պետրոսյանը 2018-ին բավական տխուր էր և ասում էր, որ կործանելու է, նա ով գալիս է իշխանության։ Բա մի նախագահ էլ ինքն է եղել։ Բա եթե այդպես է, ուրեմն թող 3 նախագահները միանան, փրկեն, որ վերջնենք Նիկոլնով է։ Հլվա տեսեք, Նիկոլնով է եկել, ինչ ա սարքել, երկիրը հանցնում, սա Հայաստանն է հանցնելու, հլ ուրեք, հլ կինոն, թեժ կինոն, նոր ա սկսվում,
Նոր, այ դրա համար ես ձեռնատու չեմ ոչ մեկին, որտեղ ես ինֆորմացիաների եմ տիրապետում, ես բացեբաց գրում եմ։ Իդեպ ես օր այնքան բողոքեցին, այդպես նորից փակվել էր։ Իդեպ Քոչարյանների պահով էի գրել։ Ստատուս մեկ ամսով բլոկ եղավ այս մի էջս։ Ասենք դու տեսեք մարդիկ նստած, Facebook-յան էջեր են բլոկ անում, սրա նրա հասցեին են, սրա նրան են վարկաբեկում։ Ասենք ամոթ հա, ամոթ, դրա համար, ասենք ծիծաղում եմ, անկեղծ եմ ասում, դուք նաև շեշտեցիք այդ կանանց կոմիտեի ինչ բան, ման, ասենք դուք ոնց եք կարծում, այդտեղ ով կա Նիկոլականները, Նիկոլականները պիտի ինձ սատարեն, եւի վերջո, այդ ես մեռած եմ, չեմ կարողանում ինձ պաշտպանեմ, ուրեմն սրանք պիտի գան ինձ սատարեն։ Ինչի տարիներ շարունակ պայքարում են, գենդերային օրենքներ էին բերում, որովհետեւ այն ժամանակ մենք ունեինք երկրի գլխին անպարտ նախագահ, Սեր Սարգսյան, որը իրականում ինքը նախագահ էր, Արցախ չէինք հանձնել, երկիր չէինք կորցրել, Թուրքը Երևան չէր մտել։ Հիշի սրանք։ Հլը մատ նայք, մատ եկեք նայենք ես իշխանությանը, տրանսգենդեր գոմիկ, Ժաննա ինչյան? Անդրեասյան։ Անդրեասյան, Ժաննա Անդրեասյան նովա։ Կգմսը նախարար։ Այս շրջանառվող լուրերը ես շատ լավ գիտեմ, նրանք այդքան չկան, որ ես նրանցով հետաքրքրվում, ես մաքսիմում հետաքրքրվում եմ իրենց կերպարով ովքեր են։ Այս շրջանառվող, այս չար լուրեր, այ մարդիկ են ասում, ես չգիտեմ, որ ինքը այդ սեռական կողնորոշում ունի և ինքը Պետրոսիկի հետ չի ապրում, զուգ ընկերուհու հետ է ապրում, թող հերքեն կամ բան անեն, հաստատ են, ասում Հայաստանից դուրս էլ որ գնում ենք, հապարտորեն ներկայանում է, որ ինքը հետ է, մա թլի տեսեք, ԼԳԲՏ-ն պիտի ինձ սատարի, գոմիկները, տրանսգենդերները, թե լեզբիները, ու մնաց ինչ-որ կանաց պաշտպանական, ինչ-որ, ես միշտ չգիտեմ, ինչ-որ Նիկոլի Զրթուզիբիլները, բացահայտ ասում եմ, սպառնալիք սպանության մարտին արել է իր կնոջ նկատմամբ։ Բա ուր են այդ հկները։ Լավ, ինձ ատում են, որտեղ չեն հասկանում Արիանան ով է իրականում։ Արիանան ձեզ սատկացնողն է լինելու։ Լավ, ինչի կնոջ համար չեն արձագանքում։ Չնայած արդեն դիմելա։ Իդեպ ասեմ, որ այսօր էլ ավելի հետաքրքիր անակնկալ է սպասում շատ-շատերին։ Ձեզ առանցին կասեմ։ Նկատի ունեք իրավապահ համակարգին կապված։ Այո, այո, այսքանը, հա, էլ չեմ ուզում խոսել, նորից ու նորից իմ ամբողջ, ոյ, ամբողջ հոգով շնորհակալ եմ այն լրատվամիջոցներին, անկեղծ եմ ասում անգամ քոչարյանական լրատվամիջոցներին, ովքեր այդ արձագանքը հանրությանը տվեցին, շատ շնորհակալ եմ, որ իրոք ես չէի սպասում։ Իսկ քեզ առանձնահատուկ շնորհակալություն, Հրանտ ջան, թող քո մարտեսակը լրատվադաշտում քո մարտեսակից շատ ու շատ լինեն, առանձնահատուկ Փայլակին շնորհակալություն, Բեթին շնորհակալություն, շատ ու շատերին, բոլոր տարաձայնությունների մի կողմ դրած Բորիս Մուրազին էր իր աջակցությունը հայտնել, շնորհակալ եմ ժողովուրդ, մենք բոլորս հայ ենք, ինձ վարկաբեկելով իմ մասին լեգենդներ պտտելով, դուք այնքան շնորհակալ եմ, դուք ընես ջիգյարով ապահովում եք իմ PR-ը, շատ շնորհակալ եմ, որովհետև ես այդքան կամ, եթե ես ինձանից ոչինչ չներկայացնեի, այս տեսակ արշավ չէր լինի, բայց մի բան շատ լավ հասկացեք, ինձ այս կյանքում կոտրող դեռ չի ծնվել, իսկ Արգիշտ Քյարամյանին և Աննա Վարդապետյանին ես ասում եմ, հարգելիներս, ուշադիր եղեք ձեր գործին, պարզապես հետո չասեք Արիանա, դու ինչ քխնես։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ նաև ձեզ։